Ֆորտունա մարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես լորու մարզի օգնությունը արցախացրած պաշտոնյանները վերադարձել են լորի ու պատմել այն ամենի մասին, ինչ տեսել ու զգացել են։ Նախ այս մասին պատմում է Անահիտ Կարապետյանը։ Լորի Մարտակերտ բարեկամությունն ու համագործակցությունն արդեն երկար տարիների պատմություն ունի հայության ու մասնավորապես արցախահայության համար դժվարին է ժամանակահատվածում Լորին բարեկամի կողքին է։ Կարճ ժամանակահատվածում ստեղծված Լորի Արցախ հանձնախումբը հանձնարավ լորեցու այսպես կոչված թասիբին հարիր՝ լինել բարեկամի հետ, աջակից լինել թիկունքում։ Լորի Արցախ մարզային հանձնախմբի կոչով ու նախաձեռնությամբ հավաքագրված ընդամթերքով առաջին անհրաժեշտության իրերով ու բուժպարագաներով բեռնված 4 բեռնատարները Լորու մարզպետի տեղակալ Արսեն Դարփինյանի եւ Մարզպետանի աշխատակազմի ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատար Վալերի Խաչատրյանի ուղեկցությամբ հասել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն եւ Մարտակերտի շրջան։ Լորի Արցախին փոխանցված 55 միլիոն դրամից 1.5 միլիոնը տրամադրվեց Մարտակերտի շրջանին։ Մենք տարանք Մարտակերտ հանձնեցինք վարչախմբին, այնտեղի վարչակազմին ղեկավարի կողմից մեզ ընդունեցին։ Եվ շատ կարևոր է նաև այդ 4 մեքենաներից մեկը միանգամից տարբեր դիրքեր մեր լորեցի կամավորականների համար, որի մեջ կային և սնունդ, և առաջ անհրաժեշտության ապրանքներ, և դեղորայք, և այն, ինչ իրենք մեզանից ասել էին, ինչ են ուզում, ինչի կարիք ունեն։ Արսեն Դարփինյանը ոգևորությամբ է խոսում արցախցիների հպարտության ու ոգևորության մասին, Մարտակերտից մարտական տրամադրության ու հային վայելքաջության մասին տպավորություններով են լորեցիները վերադարձել մարզ։ Բոլորի տրամադրությունը մարտական, ոգևորիչ, ես կասեի, իրենք էին մեզ ոգևորում, իրենք էին մեզ արդեն մի քիչ խոսակցական լեզվով ասած, շատ արդեն եթերով այդ բառները ընչում, մեզ դուխ էին տալիս, ու դրանց մենք շատ ոգևորվեցինք, դրանց շատ ուրախացանք, ու ամենակարևորը մենք նաև զգացինք, որ այս օգնության կարիքը այնտեղ կա նյութական մասով, իսկ բարոյական մասով, դուխ տալու մասով խնդիր չկա, մարտական բոլորը տրամադրված։ Մարտակերտում Լորի Արցախ հանձնախմբի ներկայացուցիչները հանդիպել են Մարտակերտի շրջվարչակազմի ղեկավար Վլադիկ Խաչատրյանի, տեղակալ Ռադիկ Արուշանյանի եւ շրջվարչակազմի աշխատակազմի ղեկավար Սասուն Հարությունյանի հետ։ Վերջիններս իրենց շնորհակալություն են հայտնել լորեցի բարեկամներին՝ Լորու մարզպետ Արթուր Նալբանդյանին աջակցելու եւ ձեռք մեկնելու համար։ Արցախի ոգին շատ բարձր է, մեր ժողովուրդն էլ կանգնած է, մեր մարզը հատկապես շատ-շատ մեծ օժանդակություն ա ցույց տալիս եւ էլի կրկնում համոզված եմ, որ այս պրոցեսը կլինի շարունակական։ Մենք օգնելու ենք ամեն ինչով, ինչով կարողանալու ենք։ Հանձնախմբի անդամները նշում են, որ ակցիան շարունակական բնույթ է կրում, իսկ լորեցիները շարունակում են օգնել սահմանին պայքարող զինվորին ու արցախյան հողը պահող արցախցուն։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Հերթը Նորմետ բժշկական կենտրոնինն է։ Այս շաբաթ խոսելու են կենտրոնի ներզատաբանական կաբինետի մասին, որը մարզում առաջարկում է բացառիկ ծառայություններ։ Սարգիս Գոգորյանն է շարունակում։ Շրջապատող միջավայրի փոփոխությունները, սթրեսները, անբարենպաստ գործոնները բերում են էնդոկրին կեղծերի ֆունկցիայի խախտման, զարգացում են այնպիսի հիվանդություններ, ինչպիսիք են շաքարային դիաբետը, վահանաձև կեղծի, ծվարանների, հիպոֆիզի տարբեր հիվանդությունները։ Էնդոկրին հիվանդությունները որպես կանոն ստանում են ծանր և երկարատև ընթացք, այդ պատճառով կարևոր է դրանք վաղ հայտնաբերել, ժամանակին կանխարգելել կամ կանխել հետագա զարգացումը։ Նորմետ բժշկական կենտրոնի մասնագետները, որոնք բուժման համար օգտագործում են էնդոկրին հիվանդությունների ախտորոշման ամենաառաջատար տեխնոլոգիաները, ձեզ կօգնեն հասկացնել էնդոկրին հիվանդությունների պրոֆիլակտիկա, հորմոնալ և մետաբոլիկ ստատուսի կորեկցիա, բացատրել առաջացած փոփոխությունների պատճառները և անցկացնել համալիր բուժում։ Էնդոկրինոլոգիական կաբինետում իրականացվում են հետևյալ հիվանդությունների ախտորոշումն ու բուժումը։
Առաջին եւ երկրորդ տիպի շաքարային դիաբետ եւ ածխաջրային փոխանակության այլ խանգարումներ, ճարպակալում եւ լիպիդային փոխանակության խանգարում, օստեոպորոզ, միներալների փոխանակության խանգարումներ, մետաբոլիկ սինդրոմ, ինսուլինոռեզիստենտականություն, վահանաձև գեղձի ախտահարում, մակերի կամների ախտահարում, հիպոֆիզի եւ հիպոթալամուսի ախտահարում, սիմպտոմատիկ արտերիալ հիպերտենզիա, ոչ շաքարային դիաբետ, սեռական հասունացման խանգարում, ամենորեա, օվուլյատոր դիսֆունկցիա, չբերության էնդոկրին գործոններ, հերսուտիզմ, գինեկոմաստիա, հիպերպարատիրիոզ եւ հիպոպարատիրիոզ։ Վանաձորի Նորմեդի ներզատաբան Լիաննա Եդոյանը վստահեցնում է, որ բժշկական կենտրոնը ապահովված է անհրաժեշտ ամեն ինչով տեղում համապատասխան օգնություն ցուցաբերելու համար։ Մենք իրականացնում ենք տարբեր տեսակի լաբորատոր և գործիքային հետազոտություններ, որոնք օգնում են մեզ ճիշտ ախտորոշում կայացնել և հետագայում իրականացնել նաև բուժման նշանակումը։ Ես ուզում եմ նշել, որ մենք շատ սերտ համագործակցում ենք մեր կենտրոնի մյուս կաբինետների բժիշկների հետ, որոնց կողմից իրականացված հետազոտությունները շատ են օգնում մենք վերջնական ճիշտ ախտորոշում կայացնել։ Օրինակ, ես մասնավորապես ուզեմ որպես էնդոկրինոլոգ նշել էլաստոգրաֆիա հետազոտության մասին, որը մի մեթոդ է, ասեմ ձեզ, միակն է տարածաշրջանը, որը մեր մոտ կատարվում է, և այդ մեթոդը համարվում է սկրինինգային մեթոդ։ Այդ մեթոդի շնորհիվ մենք կարողանում ենք վաղ հատվածում տարբերակել, ժամանակահատվածում տարբերակել վանաձև գեղձի և կրծքագեղձերի բարորակ և չարորակ գոյությունները։ Ասեմ, որ այս մեթոդը հիմնված է հյուսվածքների էլաստիկության աստիճանի վրա, և այս մեթոդի շնորհիվ մենք հետագայում կարողանում ենք ճիշտ վարել այդ հիվանդներին, այսինքն կատարել թերապևտիկ բուժում անցկացնել, թե ուղարկել Երևան օրինակ վիրատական միջամտության։ Հիվանդությունների ախտորոշման համար օգտագործվում են լավագույն սարքավորումներով հագեցած դիագնոստիկ հնարավորությունները։ Բժշկուհին նշում է, որ կան հետազոտության տեսակներ, որոնք կատարվում են միայն Նորմեդում։ Բոլոր նորագույն սարքավորումներին շատ ճշգրիտ լաբորատոր հետազոտությունների առումով ասեմ, որ կատարում են բոլոր գրեթե հորմոնալ հետազոտությունները, դա մեզ շատ է օգնում, որտեղ ճիշտ հետազոտության արդյունքում մենք կարողանում ենք նաև ճիշտ ախտորոշում կայացնել։ Ես նույնց եմ կրկնում, էլաստոգրաֆիայի հետազոտությունը մեր տարածաշրջանում միակ մեր մոտ է կատարում, և դենսիտոմետրիան նույնպես միայն մեր մոտ է կատարում։ Այս կաբինետին մոլորակ լրատվականը առաջիկայում կանրադառնա ևս մեկ տեսանյութով, ներկայացնելով այլ առավելություններ ևս։ Սարգիս Գոքորյան, Կորին Ասլանյան, մոլորակ։ Օգնել կյանքի դժվարին իրավիճակում հայտնված երեխաներին, հենց այս նպատակով կազմակերպվել են դասընթացներ, պատրաստվել են համապատասխան կադրեր, որոնք արդեն կարող են համարժեք ծառայություններ մատուցել։ Նրանք բացի որակավորումից նաև վկայականներ են ստացել։ Մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Ինչպես կարելի է համատեղ ուժերով վաղ միջամտություն ցուցաբերել խնդիրներ ունեցող երեխաներին, հայտնաբերելու հարցում ուղղորդել նրանց մանկապարտեզներ, բժշկական ծառայություններ, ցուցաբերել նաև հոգեբանական ու առողջապահական միջամտություն։ Այս նպատակին ուղղված դասընթացի մասնակիցներն էին ներկա Լոռումարսպետանում հրավիրված խորհրդակցությանը։ Լոռումարսպետանի ընտանիքի կանանց երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետի խոսքով ծրագիրը բավականին արդյունավետ է իրականացվել Լոռումարսում։ Ծրոյից 6 տարեկան երեխաների ուղղորդում և կանխարգելում ծրագրին նվիրված դասընթացը մեծ ծավալ ներով իրականացվել է նաև Տավուշի մարզում։ Լոռիում այն անցկացվեց մայիսից նոյեմբեր ամիսներին, ամփոփվեց փետրվարին։ Մարզի առողջապահական կառույցների, սոցիալական դերբկվարողների և մանկապարտեզների դասիրակների համար էր կազմակերպվել այն։ Այն ներառում էր Վանաձոր քաղաքը և Գուգարքի 22 համայնքները։ Նարեկ Սարգսյանի խոսքով, քանի որ արդեն գրանցվել էին դրական արդյունքներ, ինչպես նաև համակարգային լուրջ խնդիրներ էին ի հայտի եկել, վերջիններս ներկայացվել են նաև համապատասխան իրավասում մարմիններին։ Ըստ այդ հարկի համարվել նաև կազմակերպվել հանդիպում աշխատանքի հետագա դրույթներին ավելի լավ ուսումնասիրելու նպատակով։ Մարզպետի առաջարկությամբ մենք նաև ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի հետ փորձում ենք ծրագիրը անել մեր ամբողջ մարզի տարածքում, բոլոր 100 ուրեմն 7 համայնքներում, հետևաբար պետք է փորձենք մեր գործընկերների հետ մեր հետագա աշխատանքները անելու համար, ինչպես նաև մեր
վերապատրաստում անցած դասընթացավարներին վկայականները հանձնելու համար փորձել անել մարզային այս հանդիպումը։ Առողջապահությունից 5, կրթության ոլորտից 5 եւ 2 սոցիալական դեպք վարող։ Վերջիններս արդեն իրենք կարող են բոլոր համապատասխան կարուսներում անցկացնել դասընթացներ գործընկերների առավել մասնակիորեն վերապատրաստելու համար եւ որ ամենակարևորն է վաղ միջամտություն ցուցաբերել խնդիրներ ունեցող երեխաներին հայտնաբերելու հարցում։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Հանդբոլի հանրապետական առաջնություն Վանաձորում առաջնության մասնակիցները բացի մրցելուց նաև եկեղեցի են գնացել աղոթել սահմանին կանգնած զինվորի բարի վերադարձի ու նույն սահմանին ընկած զինվորի հոգու հանգստության համար։ Վաչե Մատինյանն է պատմում։ Վանաձորի Ալբերտ Ազարյանի անվան սպորտի դպրոցում անցկացվեց հանդբոլի Հայաստանի առաջնության կիսաեզրափակիչ փուլը։ Անցած տարիների առաջնության համեմատ այս տարին կրկվածության աշխարհագրությունը ընդլայնվել է, նշում է հանդբոլի ֆեդերացիայի փոխնախագահ Էդուարդ Օհանյանը։ Առաջնությանը մասնակցում է 7 թիմ, որից 4-ը ներկայացնում է Երևանը, իսկ մեկական թիմեր ներկայացնում են Վանաձորը, Արևելքին և Գյումրին։ Ընդգրկված մեր աշխարհագրությունը մի քիչ ավելացել է, ուրեմն ընդգրկված են հիմնականում այն տարածքները, որտեղ միշտ ավանդական հանդբոլ է եղել։ Կիսաեզրափակչում միմյանց դեմ պայքարում են Վանաձորի և Գյումրու հանդբոլի հավաքական թիմերը։ Արդյունքում 16-10 հաշվով Վանաձորի թիմը հաղթեց Գյումրու թիմին և անցավ եզրափակիչ։ Առաջին երկրորդտեղ գրաված թիմերը խմբում խաղալու են մեկը մյուսի դիմաց, երրորդ չորրորդ տեղերը գրավածները իրար մեջ, այսինքն շրջանաձև։ Առաջնությունից հետո բոլոր թիմերը Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում մոմ վառեցին եւ աղոթ բարձրացրեցին առաստված ի հիշատակ ապրիլի սկզբին Ղարաբաղ-ադրբեջանական սահմանին զոհված զինծառայողների, ինչպես նաեւ ներկայումս սահմանին կանգնած հերոսների համար։ Երեսին կանքով, որպես երկինը ձևերքին, հաչ մերանապասոր, դուր մեզարսոր, և թող մեզ պարդիս մեր, որպես և մեկ թող մեր ոչկարն ապանած, և մի տանից մեզ մի փորձություն, այլ պրկյած մի դիչարը, դիկոյ է արկայություն, և զորություն, և կար Հավիտյանս ամեն։ Հավաքվել ենք եկեղեցում մեր զոհված ազատամարտիկների հիշատակը արգելու համար, նրանց պատվին մոմ վառելու եւ այն մոմով խնդրենք ասում, որ պատերազմը ավարտվի։ Եկեղեցի եկել ենք մեր Արցախյան մարտում զոհված զինվորների հիշատակը արգելու։ Ցանկանում եմ մեր զինվորներին առողջություն, ուժեղ կամք, մինչեւ մենք այստեղ հասնենք դրանց։ Առաջիկա օրերին կկայանա եզրափակիչ փուլը, որտեղ Վանաձորի թիմը Երևանի հանդբոլի մասնագիտացված մարզադպրոցի թիմի դեմ կպայքարի առաջին տեղի համար։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում 911-ի այսօրվա օրագիրն է, ներկայացնում է իմ գործընկերը։ Հարգելի հեռուստատեսողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում։ Մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կզրուցենք 911 օպերատոր Արուս Քոչարյանի հետ։ Կներկայացնենք, ինչ բնույթի հեռախոսազանգերը կստացել եւ որ դեպքերն են սպասարկվում։ Շաբաթվա ընթացքում գրանցվել են ընդամենը 1 հրդեհի կանչ, ահազանգերը հիմնականում կապված են եղել սահմանային իրավիճակի դրության հետ։ Քաղաքացիներին հետաքրքրում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանային իրավիճակի դրությունը եւ քանզի մեզ վերապահված չէր նման տեղեկատվության տրամադրումը, մենք իրենց փոխանցել ենք Պաշտպանության նախարարության կայքի հասցեն։ Եղանակային կանխատեսումներից ինչ կասեք, մարզումը ինչպիսի եղանակ է լինելու առաջիկայում։ Ըստ օթևութաբանական կանի ստացած տվյալների, ապրիլի 14-ից 16-ի շրջանների զգալի մասում, իսկ ապրիլի 17-ին Լոռիի Տավուշի Սյունիքի մարզերում, առավելապես գիշերը եւ ցերեկը սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, ապրոպի ժամանակ քամուշ գնացում 15-ից 20 մետր վարկյան հարակությամբ։ Անձրևային եղանակի պատճառով արդյոք սպասում են գետերի վարարումներ եւ ինչ հորդոր կա ապամերձ բնակավայրերի բնակիչներին։ Կցանկանայի մեր բնակության ուշադրությունը հրավիրել կանխատեսվող տեղումների հետևանքով գետերի հնարավոր վարարումներին, հորդորելով իրենց հեռու մնալ ապամերձ տարածքներից։ Շնորհակալություն հիշեցնեմ իմ զրուցակիցներ Արուս Քոչարյանը 911 օրագրի համար այսօր այսքանը։ Այսքանն ենք նախատեսել այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։